Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, տեղյակ ենք բոլորս, որ մեր այսօրվա հավաքի նպատակը ոչ թե վարչապետ ընտրելն է, այլ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար անհրաժեշտ ընթացակարգերը պահպանելը, բայց հաշվի առնելով նաև, որ ըստ էության ես 3 տարի առաջ եմ ընտրվել այս օրերին վարչապետի պաշտոնում եւ հաշվի առնելով այն, որ վերջին շրջանում հատկապես եւ շարունակական անընդհատ մեր կառավարությանը առաջադրվել են ամենատարբեր մեղադրանքներ, հեղափոխական օրակարգը ձախողելու, պետական կառավարումը ձախողելու եւ այս կարգի, այսպիսի այլ մեղադրանքներ ես հարկ եմ համարում այնուամենայնիվ արձանագրել, թե համառոտ, թե վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի ինստիտուցիոնալ եւ խորքային փոփոխություններ են տեղի ունեցել եւ այս թեմային անդրադառնում եմ նաեւ հաշվի առնելով, որ վերջին շրջանում, վերջին ամիսներին ըստ էության Ղարաբաղի 44-օրյա պատերազմի եւ բանակցային գործընթացի վերաբերյալ գրեթե ամեն ինչ ասվել է։ Ըստ էության, երբ մենք խոսում ենք ինստիտուցիոնալ բարեփոխումների պետական կառավարման հեղափոխական օրակարգի մասին, շատ դեպքերում մոռացվում է, որ դրանց իրական շահառուն մարդն է, քաղաքացին եւ սա այն դեպքերից է, երբ պիտի արձանագրեմ, որ վերնագրերը չեն արտացոլում իրականությանը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իրոք տեղի են ունեցել խորքային բարեփոխումներ, սկսած տնտեսությունից, շարունակած արդարադատությունով եւ վերջացած բնապահպանությամբ։ Երբ 2018 թվականին ես ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, կառավարությունը բիզնեսին ունեցել է 274 միլիարդ դրամի պարտք։ Սա այն գումարներ, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ բիզնեսը պետք է չվճարեր, այսինքն այդ գումարը պետք է մնար բիզնեսի եւ տնտեսվարողների տրամադրության տակ, բայց ըստ էության դրանք ամենատարբեր ձևերով եւ եղանակներով հարկային մարմինների կողմից մուտքագրվել են միասնական գանձապետական հաշիվ կամ պետական հաշվեհամարներ, այսինքն էական չէ, պատճառը ըստ էության բիզնեսից վերցվել են։ Կարևոր եմ համարում արձանագրել, որ այս 3 տարվա ընթացքում այս պարտքի խնդրը ըստ էության լուծվել է ոչ միայն դե ֆակտո փաստացի վճարումների տեսքով, այլև ինստիտուցիոնալ առումով։ Կարող եմ արձանագրել, որ 2021 թվականի մայիսի 1-ի դրությամբ ըստ էության պետությունը բիզնեսին ժամկետանց պարտք չունի, այսինքն ըստ էության այդ պարտքը զրոյացվել է, սա նշանակում է, որ մենք շուրջ $500 միլիոն 3 տարվա ընթացքում վերադարձրել ենք բիզնեսին։ Այսինքն սա շատ է խոսվում, չէ, Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ եղել են, տեղի ունեցել են, թե տեղի չեն ունեցել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կոնկրետ $500 միլիոն, որը օտարված էր բիզնեսից, վերադարձրել է բիզնեսին։ Եվ ընդ որում էլի ասում եմ, այս վճարումը նախ կատարվել է դե ֆակտո եւ ապա կատարվել են ինստիտուցիոնալ բարեփոխումներ եւ համաձայն այդ բարեփոխումների, եթե 2018 թվականի դրությամբ ավելացված արժեքի հարկի վերադարձման ժամկետ էր սահմանված 6 ամիս, որը միշտ չի, որ պահպանվում էր, մենք 2018-ից հեղափոխությունից անմիջապես հետո այս ժամկետը դարձրինք 3 ամիս, իսկ բոլորովին վերջերս դարձրինք 1 ամիս։ Այսինքն այսօր օրենսդրությամբ արձանագրված է, որ ավելացված արժեքի հարկի գծով կառավարությունը 1 ամսից ավելի իրավունք չունի պարտք լինել տնտեսվարողին։ Եթե կուզեք, այո, սա հեղափոխական փոփոխություն է Հայաստանի Հանրապետության տնտեսության համար։ Շատ կարևոր եմ համարում
արձանագրել այն ինստիտուցիոնալ փոփոխությունը, որ մենք արինք եկամտային հարկի ասպարեզում եւ արձանագրենք, թե դա ինչպիսի արդյունքներ բերեց։ 2018 թվականի դրությամբ մենք ունեինք երաստիճան եկամտային հարկ 36%, 28% եւ 23%։ Մենք շատ արագ Հայաստանի Հանրապետությունում սահմանեցինք համահարթ եկամտահարկ 23% եւ օրենսդրության մեջ արձանագրեցինք, որ ամեն տարի եկամտային հարկը 1%-ով կիջնի եւ արդյունքում 2023 թվականի հունվարի 1-ից կլինի 20% համահարթ եկամտահայք։ Միևնույն ժամանակ մենք շահութահարկի դրույքաչափը իջեցրինք եւ 20%-ից դարձրեցինք 18%։ Բայց շատ կարեւոր է, թե ինչ ունեցանք այս վերնագրի ներքո։ Մենք ունենք հետևյալ արդյունքը եւ ըստ էության մենք ինստիտուցիոնալ առումով լուծեցինք եւ այդ process-ը շարունակվում է ստվերային աշխատատեղերի, ստվերային աշխատավարձերի խնդիրը եւ 2021 թվականի մարտին 2018 թվականի մարտի դրությամբ մենք երկրում ունենք 85,038-ով ավել աշխատատեղ։ Սրանք այն աշխատատեղերն են, որոնք կոնկրետ աշխատավարձ են ստանում, որովհետև մենք ունենք նաև զրոյական աշխատավարձով աշխատատեղեր, որոնք ֆորմալ արձանագրվում են, բայց ես խոսում եմ միայն աշխատավարձ վճարող աշխատատեղերի մասին, 85,000 աշխատատեղով կամ 15.5%-ով ավել։ Ես խոսում եմ, դուք գիտեք, որ երկար ժամանակ եւ ցավոք հիմա էլ Հայաստանում գոյություն ունի ստվերային աշխատավարձի ինստիտուտ, երբ որ մի աշխատավարձ գրանցվում է, բայց այլ աշխատավարձ վճարվում է։ Եվ մենք այս խնդրի լուծման իմաստով էլ լրջագույն հաջողությունների ենք հասել, որովհետեւ 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատությամբ մենք համընդհանուր աշխատավարձի ֆոնդի 36%-ով ավելացում ունենք, ընդհանուր 34 միլիարդ դրամով։ Եվ ընդ որում մենք 19-20%-ով շուրջ ունենք մեկ մարդու միջին աշխատավարձի ավելացում։ Եվ ամենակարևորը, տեսեք, շատ խոսվում է նրա մասին, եւ մենք 2018 թվականին այս օրենսդրական փոփոխությունը անելիս ասում էինք, որ կտեսնեք, որ կգա ժամանակը, որ մենք ավելի քիչ հարկային դրույքաչափով, այսինքն ավելի ցածր դրույքով ավելի շատ հարկ կվճարենք։ Եվ դա այսօր իրականություն է, որովհետև ավելի քիչ հարկային դրույքաչափով 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատ 4 միլիարդով ավելի շատ եկամտային հարկի հավաքագրում է իրականացվել։ Սա կարևորագույն ինստիտուցիոնալ, եթե կուզեք հեղափոխական բարեփոխում է, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես էլի ուզում եմ ասել, խոսելով բիզնես կառավարություն հարաբերությունների մասին, օրինակ եթե դուք բացեք 4-5 տարի առաջվա մամուլը, կտեսնեք, որ ամեն շաբաթ հրապարակումներ են այն մասին, թե ինչպես է հարկայինը ավել գումար ուզում տնտեսվարողից։ Այսպես ասած դրանում դրել էին գերավճար, այսինքն օրենսդրությամբ սահմանված հաշվետվությամբ բիզնեսը պետք է 100 դրամ վճարի, բայց բիզնեսից ուզում են վճարել 120 կամ 150 դրամ, որպեսզի հարկային եկամուտների պլանը կատարեն։ 2018 թվականից հետո ընդհանրապես բոլորը մոռացել են, որ այդպիսի թեմա երբևէ Հայաստանի Հանրապետությունում գոյություն է ունեցել։ Դուք այսօր չեք տեսնի մի բիզնեսմեն, մի բիզնես, որը ասի, որ կներեք հարկայինը իրանց քերում է հազար ներողություն այդ բառից համար եւ ավել գումարներ է ուզում։ Եթե նույնիսկ այդպիսի դեպքեր լինեն, համոզված եղեք, որ այդ դեպքերը հետագայում բողոքարկման հանձնաժողովում հենց պետական եկամուտների կոմիտեում այդ բոլոր դեպքերը կլուծվեն։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության 30 տարվա պատմության մեջ ամենաակտուալ թեմաներից մեկը այսպես կոչված փայ մտնելու թեման էր։ Դուք 2018 թվականից հետո լսել եք, որ որևէ մեկը որևէ տեղ փայ մտնի, որևէ բիզնեսի մեջ,
Դուք որևէ տեղ լսել եք, որ որևէ մեկը մտածի իր սեփականությունը կշարունակի մնալ, թե ինչ որ մեկը կգա եւ կասի, որ գիտես, ինչ այդ սեփականության 10% կամ 5% կամ 50% կամ ամբողջը իմն է։ Կա այդպիսի դեպք, որևէ մեկը այդպիսի դեպք գիտի, իհարկե չկա։ Եվ չկա եւ բնականաբար մոռացվել է։ Եվ այս ֆոնին ասում են կառավարման բոլոր ոլորտներում ձախողեց կառավարությունը եւ այդպես եւ այլն շարունակ։ 2019 թվականին մենք 43%-ով 2019 թվականի արդյունքներով 43%-ով ավելացրել ենք պետական բյուջեի եկամուտները։ Պատկերացնում եք մի տարվա ընթացքում երկրում 43%-ով ավելանան պետական բյուջեի եկամուտները։ Էլի կրկնում եմ հարկային դրույքաչափերի եւ հարկային բեռի նվազեցման պայմաններում։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում եղել են մենաշնորհներ, որ եղել են մարդիկ, ովքեր իրավունք են ունեցել կոնկրետ ինչ-որ բան ներմուծելու, եւ մյուսները իրավունք չեն ունեցել, այդ թեման չկա, որևէ մեկը լսել է 2018 թվականից հետո, որ որևէ մեկը ինչ-որ բան ներմուծելու կամ արտահանելու մենաշնորհ ունի, չի կարող լինել այդպիսի բան։ Մենք հարկային հավաքագրումների առումով, այո, բազմաթիվ բաներ կան, որ երրորդ հանրապետության պատմության ընթացքում տեղի են ունեցել առաջին անգամ։ Նույնիսկ յետպատերազմական եւ ճգնաժամային այս շրջանում արդեն հրապարակել եմ այդ թիվը, մենք մեկ ամսվա հարկային հավաքագրումների բացարձակ ռեկորդ ենք սահմանել։ Երրորդ հանրապետության գոյության ողջ պատմության ընթացքում չի եղել մի ամիս, որ մի ամսվա կտրվածքով 180 միլիարդ դրամ հարկային եկամուտ ապահովի։ Եվ ուզում եմ էլի հիշեցնել, որ 2019 թվականին մենք արձանագրել ենք վերջին 10 տարվա համար ամենամեծ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետությունում, որը ամենաբարձր տնտեսական աճն է եղել ողջ եվրոպական տարածաշրջանում։ Ամենակարևոր ինստիտուցիոնալ փոփոխություններից մեկը, որ մենք արել ենք, եւ դա այո չեմ վախենա ասել, դարակազմիկ փոփոխություն է, այն փոփոխություններն է, որ մենք արել ենք գույքահարկի ռեժիմում։ Մենք գույքահարկի վերաբերյալ օրենսդրության մեջ կատարել ենք փոփոխություններ, որոնք եւ քաղաքական, եւ ֆիսկալ, եւ սոցիալական արդարության առումով լրջագույն խնդիր ենք մենք լուծել։ Հիշում եք, երբ որ ասում էինք, որ համահարց եկամտային հարկ ենք սահմանում, մեզ քննադատում էին, ասում են, բա սոցիալական արդարության սկզբունքը ուր մնաց։ Մենք ասում ենք, որ սոցիալական արդարության սկզբունքը աշխատավարձով չի լուծվում, որովհետև մենք չգիտենք մարդ, որը միլիոնատեր չի լինում այդպես։ Միլիոնատեր է դարձել աշխատավարձով։ Իսկ մարդու միլիոնատեր կամ սոցիալական այլ խավի ներկայացուցիչ լինելը երևում է առաջին հերթին գույքով եւ գույքի նկատմամբ հարկային պարտավորությունների տարբերակվածությամբ է, որ մենք պետք է սոցիալական արդարության բաղադրիչը ներմուծենք Հայաստանի Հանրապետություն։ Բայց ուրիշ բան եմ ուզում ասել։ Խոսք է գնում տարածքային համաչափ զարգացման մասին, խոսք է գնում շատ երկար ժամանակ համայնքների զարգացման մասին, մենք գույքահարկի մասին օրենսդրության փոփոխությամբ լրջորեն ուժեղացրել ենք տեղական ինքնակառավարման ինստիտուտը, որովհետև այսուհետև համայնքային բյուջեները կունենան բոլորովին այլ հնարավորություններ, բայց ըստ էության այստեղ կա մի շատ լրջագույն գործարք, որի մասին ես կանդրադառնամ եւ գույքահարկի ինստիտուտի մեջ մեր կատարած փոփոխությունը բերելու է նաեւ կրթական ասպարեզում հեղափոխական փոփոխությունների եւ այդ process-ը սկսված է, որին ես կանդրադառնամ ավելի ուշ։ Շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ձախողել է արդարադատության եւ արդարության ոլորտում իրականացվելիք բարեփոխումները։ Երբեմն մենք ինքներս էլ սրտնեղում ենք, մենք ինքներս էլ տրվում ենք այս տրամաբանությանը, մենք ինքներս էլ դժգոհում ենք արդարադատության ոլորտում մեր իրականացրած բարեփոխումներից։ Բայց եկեք ի վերջո հասկանանք, այդ բարեփոխումները արդարություն եւ արդարադատությունում համար են։ Դրանք քաղաքական էլիտաների համար են, թե Հայաստանի Հանրապետության շարքային
կներեք այդ բառի համար, քաղաքացիների համար։ Երբ որ մենք այս տեսանկյունից ենք նայում, մենք տեսնում ենք, որ այո, մենք արդարադատության ոլորտում ենք իրականացրել հեղափոխական փոփոխություններ։ Նախկինում այս ամբիոնից հրապարակել եմ, հիմա էլ չեմ զլանա բարձրաձայնել այդ մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում պատմական նվազագույն թիվն է կալանավորված եւ դատապարտված անձանց։ Սա ինչի արդյունք է, սա արդարադատության ոլորտում մեր իրականացրած բարեփոխումների արդյունք է, որտեղ այսօր դատարանները այլևս նախաքննության մարմինների կցորդը չեն։ Բա այս մարդկային ճակատագրեր են, բայց հազարավոր հայրերը, որ այսօր իրենց երեխաների կողքին են։ Էսա կարևոր, թե կարևոր է այն, ինչա մտածում քաղաքական էլիտան, իշխանությունը եւ ընդդիմությունը դատաիրավական համակարգի մասին։ Եվ ես կարծում եմ, որ այո, մենք այսօր հասել ենք ամենակարևոր փոփոխությանը արդարադատության ոլորտում, ամենակարևոր փոփոխությանը, որը այո հեղափոխական փոփոխության։ Մենք վստահ կարող ենք ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում անմեղ մարդ չկա։ Հայաստանի Հանրապետության արդարադատության ոլորտի մեծագույն խնդիրը միշտ եղել է այն, որ եղել է հանրային համոզմունք եւ իրականություն, որ բազմաթիվ, տասնյակ, հարյուրավոր մարդիկ, որոնք չպետք է լինեին քրեակատարողական հիմնարկում, իրենք տարիներով նստել են, այդ թվում քաղաքական պատճառներով քրեակատարողական հիմնարկներում։ Այո, մենք հեղափոխություն ենք իրականացրել նաև արդարադատության ոլորտում։ Հիմա բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ժամանակ կար, երբ որ քրեակատարողական հիմնարկում մարդիկ հերթով էին քնում։ Հերթով էին քնում։ Եվ մամուլը այն ժամանակ դրանից առաջ սոցիալական ցանցերը չկային, ողողված էր այս բանով, այս ինֆորմացիայով։ Այսօր չկա այդ խնդրը։ Եվ ամենամեծ հեղափոխական փոփոխությունը Երրորդ հանրապետության պատմության ողջ ընթացքում դատական համակարգը կներեք արտահայտությունից նեղել է ընդդիմությանը։ Այսօր դատական համակարգի որոշումներից նեղվում է իշխանությունը։ Բայց հեղափոխությունը ո՞նց եք ուզում։ Բայց ինչ մենք ուզում ենք գայինք հեղափոխություն անենք, որից հետո դատական համակարգ շարունակեր նեղել ընդդիմությանը։ Եթե իշխանությունը երջանիկ լիներ դատական համակարգի որոշումներից, մենք կհամարեինք, որ բարեփոխումներ են արել։ Ոչ։ Դա կնշանակեր, որ մենք եկել ենք այն հին ընդդիմությանը անմեղին տնանքին նեղող դատական համակարգը հեծնել ենք եւ մենք ենք հիմա բանանում։ Ղեկավարում այդ դատական համակարգը։ Բայց այդ անկախ դատական համակարգը, որ կարող է նեղի իշխանությանը։ Իհարկե ես չեմ ասում, որ մեր դատական համակարգը ոգևորվի եւ ավելի մեծ տեմպերով նեղի, այս բալանսն է դատական անկախ դատական համակարգի գոյության վկայությունը։ Եւ գիտեք ինչ, ես այս ամեն ինչը վերլուծելով այնուամենայնիվ մենք մեր գործընկերների հետ ենք քննարկել, եկել եմ այն եզրակացության, որ մենք այստեղ ենք շատ մոտ մեր նպատակի իրագործմանը, շատ մոտ։ Եվ մենք այստեղ հսկայական փոփոխություններ ենք իրականացրել։ Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը։ Առաջին անգամ։ Նախկինում երբեք այսպիսի բան Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել, որովհետև քրեակատարողական հիմնարկում պետության տված հաց ուտելը նշանակել է ինչ-որ անարժանապատիվ բան, որովհետև այդ տված հացը արժանապատիվ չի եղել։ Բայց հեղափոխությունը ո՞նց է անում։ Հեղափոխությունը պոզով պոչով է, արդարադատության ոլորտում սա փոփոխություն է, թե փոփոխություն չի։ Այո, այսօր կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը, սա նշանակում է, որ նրանց ընտանիքները մարդու քրեակատարողական հիմնարկում լինելու բերումով
Նրանք, ովքեր ծանր սոցիալական դրության մեջ են, նրանց սոցիալական դրությունը ավելի չի ծանրանում համենայն դեպս այս հանգամանքի բերումով։ Բա արդարադատության ոլորտում իրականացնող բարեփոխումը մարդու համար է, թե մարդու համար չի։ Մենք այո արել ենք այնպիսի փոփոխություն, որ լինի ոչ թե իշխանության, ոչ թե կառավարության, այլ մարդու համար։ Եվ այսպես էլի ուզում եմ ասել, որ կարող էր վարվել քրիստոնյա կառավարությունը, քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը, որովհետև ես երեք հիշեցի Գեղարքունիքի մարզում, այսօր էլ եմ ուզում հիշել Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի հայտնի առակը։ Մեջբերում եմ, որովհետև սովեցի և դուք ինձ սնունդ տվեցիք, ծարավեցի և խմեցրիք ինձ, բանտի մեջ էիք և ինձ մոտ եկաք։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր այցելում է, որպես քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարություն, ամեն օր այցելում է իր բանտարկյալին։ Երբ նրանք սոված են, նրանց հաց է տալիս։ Երբ նրանք ծարավ են, նրանց ջուր է տալիս։ Եվ քրիստոնեությունը ու քրիստոնեական արժեքները ճոռոմաբանությունը չեն։ Փող հավաքել եւ վերաբաշխելը չեն։ Քրիստոնեությունը եւ քրիստոնեական արժեքը վերաբերմունքն է մարդու նկատմամբ։ Եվ Հայաստանի Հանրապետությունում այո, մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխվել է։ Մարդու նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը ամենավառ օրինակներից մեկը, ես դրա մասին էլ եմ ասել։ Բայց Ձորի մարզի Զառիթափ համայնքում կա խնձորուտ բնակավայր։ Խնձորուտ եւ Ազնաբերդ համայնքներ։ Այս երկու համայնքներում իրար հետ ապրում է 650 մարդ, 650 մարդ։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2 միլիոն 300,000 դոլար է ծախսել, որպեսզի այդ գյուղեր տանող 14 կիլոմետրանոց ճանապարհը կապիտալ վերանորոգի։ Ես եղել եմ գյուղի, այս գյուղի Խնձորուտ գյուղի ամենավերջին տան, մինչև ամենավերջին տան դարպասի առաջը ամենաբարձր որակի ասֆալտ է արած։ Եվ սա վերաբերմունք է մարդու նկատմամբ, որովհետև մենք ամեն մարդու հաշվով միայն այդ նախագծով 3700 դոլար ենք ծախսել։ Խնձորուտ համայնքը իր հիմնադրման օրից երբեք 2 միլիոն դոլարի ներդրում չի տեսել։ Երբեք։ 80 թվականից այս կողմ Խնձորուտ համայնքում ճանապարհ չի կառուցվել։ Եվ այսպես կարող էր այո վարվել քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը եւ իշխանությունը, որովհետեւ մենք չենք հաշվել, որ այս գյուղում 2 միլիոն ծախսում ենք, բա մի րոպե, այստեղ քանի ձայն կա։ Լավ, ընդամենը 400 ձայն է, 4 այդ 2 միլիոնը կարելի է լրիվ ուրիշ տեղ, լրիվ ուրիշ բան անել, որպեսզի հավաքել, ասենք, ենթադրենք ձայն։ Այո, մենք ճանապարհներ ենք կառուցել ոչ թե ձայն հավաքելու, այլ մարդկանց ծառայելու համար։ Մենք 3 տարվա ընթացքում կառուցել ենք այնքան ճանապարհ, ինչքան նախորդ 7 տարիների ընթացքում չի կառուցվել։ Բայց շատ ավելի կարևոր է, որ մեր իշխանությունից որևէ մեկ այդ ճանապարհների կառուցման արդյունքում միլիոնատեր չի դարձել։ Այո, մենք ճանապարհներ կառուցեցինք եւ մենք միլիոնատեր չդարձանք։ Որտեղ մենք ճանապարհներ կառուցում ենք ոչ թե ասֆալտ գողանալու, մենք ճանապարհներ կառուցում ենք մարդկանց ծառայելու համար։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տասնյակ գյուղեր կան, որ 80-ականներից այս կողմ անցանելի ճանապարհ չեն ունեցել։ 400 բնակիչով, 500 բնակիչով, 700 բնակիչով։ Խորհրդային միության ժամանակներից մանկապարտեզ չեն ունեցել։ 200 մանկապարտեզ ենք մենք այս ընթացքում կամ կառուցել, կամ վերակառուցել, կամ հիմնանորոգել։
Եվ մենք երբեք չենք մտածել, թե այս մի բանի համար ինչքան ձայն ենք մենք ստանալու, որովհետև մենք դա արել ենք մարդու համար, որովհետև մեր գործողությունները հիմնված են եղել արժեքների վրա։